Հարևան Իրանում լարվածությունը շարունակում է պահպանվել, ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփն է մեկնաբանել Իրանում տեղի ունեցող բողոքի ցույցերը։ Ես շատ հստակ ասել եմ, որ եթե նրանք սկսեն մարդկանց սպանել այնպես, ինչպես արել են անցյալում, մենք կմիջամտենք, մենք նրանց շատ ուժեղ կհարվածենք այնտեղ, որտեղ դա ցավոտ կլինի։ Ես ասում եմ Իրանի առաջնորդներին, ավելի լավ է չսկսեք կրակել, որովհետև մենք էլ կսկսենք կրակել։ Ես չեղարկել եմ իրանցի պաշտոնյաների հետ բոլոր հանդիպումները, մինչև ցուցարարների անիմաստ սպանությունները դադարեցվեն։ Օգնությունը ճանապարհին է, ասել է Թրամփը։ Միաժամանակ ՄԱԿ-ում Իրանի մշտական ներկայացուցչությունից հայտարարել են, որ ԱՄՆ-ի բոլոր գործողությունները նպատակ ունեն պատրվակ ստեղծել Իրանի գործերին ռազմական միջամտության համար, սակայն Վաշինգտոնը ձախողվելու է։ Նախորդին էլ Միացյալ Նահանգները կոչ է արել իր քաղաքացիներին Հայաստանի, Թուրքիայի եւ Թուրքմենստանի հետ ցամաքային սահմաններով լքել Իրանը։ ԱՄՆ պետդեպարտամենտը հայտարարել է, որ Իրանում իրավիճակը լարված է, բողոքի ցույցերը կարող են վերածվել բռնության, հանգեցնելով ձերբակալությունների ու վիրավորների։ Շարունակվում են անվտանգության ուժեղացված միջոցառումները, հասարակական տրանսպորտի խափանումներն ու ինտերնետի արգելափակումը, նշում է պետդեպարտամենտը։ Իրանում բողոքի ժամանակ զոհվել է մոտ 2000 մարդ, Reuters-ին է հայտնել իրանցի պաշտոնյաներից մեկը, պնդելով, թե ահաբեկիչներն են մեղավոր քաղաքացիական անձանց ու անվտանգության աշխատակիցների մահվան համար։ Ավելի վաղ նույն մեղադրանքը նաև արտգործնախարար Շահբազ Արաղչին էր հնչեցրել Ալ Ջազիրայի հետ զրույցում։ Իրավապաշտպան խմբերը մինչդեռ պնդում են, որ Իրանի վարչակազմը սկսել է դիմահար կրակ բացել ցուցարարների ուղղությամբ, որոնք անցած տարեվերջից փողոց են դուրս եկել ազգային արժույթի սրընթաց անկման ու գնաճի դեմ։ Ինտերնետային ու հեռախոսային կապը դեռ չի վերականգնվել, անհնար է ստույգ տեղեկություններ ստանալ տեղում տիրող իրավիճակի մասին։ Հայաստանում Իրանի արտակարգ եւ լիազոր դեսպան Խալիլ Շիրղողամին այսօր ասուլիս է հրավիրել, որտեղ մանրամասներ է հայտնել Իրանում բողոքի ցույցերից։ Այս պահին Իրանում բողոքի ակցիաներ ու հանրահավաքներ չկան, վերջին 4 օրվա ընթացքում ակցիաներ չեն անցկացվում, եթե հաշվի չառնենք իրանական հասարակության մեջ համերաշխության եւ հանդուրժողականությանը աջակցող միջոցառումները։ Մարդիկ հասկացան, որ բողոքի ակցիաները հանգեցրել են բախումների, որոնք հրահրվել են ահաբեկիչների կողմից, ընդգծել է դեսպանը։ Նա տեղեկացրել է, որ կան ձերբակալվածներ, որոնք ինքխոստովանական ցուցմունքներ են տվել։ Խալիլ Շիրօղլամին նշել է, որ Իրանի ներքին գործերին ցանկացած միջամտություն արժանի է դատապարտման։ Ըստ նրա տվյալների, ԱՄՆ-ում սիոնիստները փորձել են համոզել Թրամփին հարձակում գործել Իրանի վրա ու շեղել Իրանի կառավարության ուշադրությունը, որպեսզի իրենց կողմից աջակցվող տարրերը կարողանան Իրանի ներսում զարգացնել իրենց գործողությունները։ Մենք ասել ենք, որ պատերազմ չենք ցանկանում, բայց պատրաստ ենք համաչափ պատասխանի մեր երկրի դեմ հնարավոր ագրեսիայի դեպքում, ասել է դեսպանը։ Իդեպ Հայաստանում Իրանի դեսպանը նաև որոշակի իմաստով սկանդալային հայտարարություններով է հանդես եկել։ Խալիլ Շիրղոլամին հայտարարել է, որ Իրանին անհանգստացնում է այն փաստը, որ Երևանում Իրանի դեսպանատան առջև բողոքի ցույցեր են տեղի ունենում։ Ըստ դեսպանի, ցուցարարների հաջողության դեպքում պարտվողներից մեկը հենց Հայաստանն է լինելու։ Իրանի պաշտոնյաները անհանգստացած են, որ մի խումբ մարդկանց կանաչ լույս է տրվում գալ Իրանի դեսպանատան դիմաց եւ շատ անհարգալից ու վիրավորական արտահայտություններ հնչեցնել։ Արդեն 6 օր է երեկոյան ժամը 18-ից 21-ն ընկած ժամանակահատվածում մի խումբ մարդիկ հավաքվում են վիրավորական արտահայտություններով հանդես գալիս եւ ի հեճուկս մեր բողոքի այդ գործընթացը շարունակվում է, ասել է դեսպանը։ Նրա խոսքով Իրանը ամենադժվար ժամանակներում կանգնել է Հայաստանի պետության եւ ժողովրդի կողքին եւ հիմա մենք դժվար վիճակում ենք ու այն իրադարձությունները, որոնք ամեն օր տեղի են ունենում Իրանի դեսպանատան առջև, կմնան Իրանի ժողովրդի պատմական հիշողության մեջ։ Կարծում եմ ամեն ինչ շատ հստակ ասացի, նշել է դիվանագետը։ Դեսպանին հարց է ուղղվել, թե արդյոք այս ամենը կարող է ազդել երկկողմ հարաբերությունների վրա եւ արդյոք մտահոգությունները փոխանցվել են Հայաստանի ղեկավարությանը, ի պատասխան նա նշել է, ի սկզբանե բազմիցս փոխանցվել են այս մտահոգությունները պատկան մարմիններին։ Թեհրանում կարծիք է ձևավորվում, որ Հայաստանը դառնում է Իրանի դեմ թշնամաբար տրամադրված ուժերի գործողությունների համար լուրջ կենտրոն, ասել է դիվանագետը։ Եվ այժմ զրուցելու եմ իրանագետ Տիգրան Դավուդյանի հետ։ Բարև ձեզ։ Բարև, ողջունում եմ ձեզ, շնորհավորում եմ անցած տոները։ Շնորհավոր, շնորհակալություն եւ այսպես, ինչպես հասկանանք Հայաստանում Իրանի դեսպանի հայտարարությունները, հա, անուղղակիորեն հայկական կողմին մեղադրում է Իրանի դեսպանատան դիմաց բողոքի ցույցերի ոչ միայն արտոնման, այլ գուցե նաև հրահրման համար, ասում է կանաչ լույս են վառում։ Պատկան մարմիններին ասել ենք, որևէ բան չի փոխվում, բողոքի ցույցերը շարունակվում են, ինչը իդեպ Հայաստանի համար նորմալ պրակտիկա է, Հայաստանում ամեն օր միտեղ բողոքի ցույց է իրականացվում, եւ հետո նա դեսպանը ասում է, որ ինչ որ կարծիք է ձևավորվում, որ Հայաստանը դառնում է Իրանի դեմ թշնամաբար տրամադրված ուժերի գործողությունների համար լուրջ կենտրոնի, հա, ինչի մասին է խոսում դեսպանը։
Հիմա տեսեք Իրանը ունի 8 միլիոնանոց սփյուռք։ Այսինքն Իրանի ժողովրդի մոտ 1/10-ը ապրում են երկրի սահմաններից դուրս։ Հայաստանի Հանրապետությունում էլ մենք ունենք մեծ թվով իրանցիներ։ Բնական է այս հարցերը իրենց էլ շատ հուզում են, իրենց հայրենիքն է, իրենց խնդիրներն է։ Եվ այդ իրանցիների մեջ կլինեն տարբեր մտածողներ։ Եվ գալով Հայաստանի Հանրապետության օրենքներին, մենք ունենք հավաքների մասին օրենք, եւ մեր օրենքը այնքան ժողովրդավար է, որ ասում է մինչև 100 հոգով խաղաղ ցույց կատարելը անգամ իրազեկման կարիք չունի։ Այսինքն մինչև 100 հոգի մարդիկ կարող են հավաքվեն միտեղ եւ իրենց խոսքը ասեն առանց թույլտվության։ 100-ից ավելը նոր պետք է իրազեկեն քաղաքապետարանին, ոչ թե թույլտվություն ստանան, այլ իրազեկեն։ Հիմա մենք կադրերով էլ տեսնում ենք, որ իրանցիները հավաքվում են Իրանի Իսլամական Հանրապետության դեսպանության դիմացի այգիում։ Այո։ Անկամ գլխավոր փողոցում էլ չեն, անկամ մայթի վրա էլ չեն։ Այսինքն մեր իրավապահ մարմինները այնպես ուժգին այդտեղ կազմակերպում են, որ այդ իրանցիները այգիում իրենց խոսք ասում եւ գնում են։ Հետևաբար Իրանի դեսպանի ասացի տողատակը ուրիշ է։ Հիմա գանք այդ խնդրին, երբ որ Իրանի դեսպանն ասում է, եթե փոփոխություններ լինեն Իրանում, դա ձեր վնասին էլ կլինի։ Սա ունի քաղաքական ենթատեքստ, մենք ամիսներ այդ հարցերը քննարկում ենք, այդտեղ կա թրիփը, այդտեղ կա Իրանի առաջնորդի գլխավոր խորհրդական պարոն Վելայաթի կարծիքները, այդ բոլոր հարցերին են իրենք նաև ակնարկում։ Իմիջիայլոց ես էլ մի քանի անգամ այդ թեմայով գրել եմ, այդտեղ բավական խնդիրներ կան։ Մենք իհարկե ես կարծում եմ որպես Հայաստանի Հանրապետություն, որպես հայ ժողովուրդ, մենք կուզենք, որ մեր հարավային հարևանը լինի կայուն, լինի ինքնիշխան եւ տարածքային ամբողջականությունը ոչ մի ձևով չխաթարվի։ Հիմա այնպիսի բազմազան ուժեր են այս խնդիրներին մասնակցում Իրանի Իսլամական Հանրապետության ցույցերին եւ հակաիշխանական խնդիրներին։ Կա ներքին ընդդիմություն, որը բարեփոխում է պահանջում եւ կան արտաքին ընդդիմախոսներ, նրանք որ երկրից դուրս են բնակվում։ Նրանց մեջ էլ խայտաբղետ ուժեր կան։ Օրինակի համար կան քրդական ուժեղ կազմակերպություններ, անգամ նրանք զինված են եւ նրանք մի մասը ինքնավարություն են պահանջում, մի մասը կարող է անջատողական լինեն։ Հետո մենք ունենք թուրքախոսներին։ Ես վիդեոներ ունեմ, որ Իրանի թուրքախոս խոսնակները, փորձագետները հստակ կերպով որոշները ասում են, որ մեզ Իրանի տարածքային ամբողջականությունը անգամ ֆեդերատիվ հանրապետությունը մեզ չի բավարարում։ Մենք անկախություն ենք ուզում։ Այսինքն այդպես մտածող էլ կան։ Հետո կան նաև ազգային ուժեր։ Ազգային ուժերը իհարկե Իրանի տարածքային ամբողջականության պաշտպան են եւ այդտեղ մենք շատ խնդիրներ չենք ունենա։ Շատ լավ։ Դեսպանի հայտարարությունների մասով դեսպանը նաև խոսեց TRIP-ի մասին եւ այս շրջանակային փաստաթուղթը, որ հրապարակեց Հայաստանը եւ Միացյալ Նահանգները, ասում է, որ Հայաստանին վստահում ենք, Ամերիկային ոչ, եւ ամերիկյան այդ TRIP ծրագիրը կարծում է Իրանը, որ կարող է օգտագործվել հենց ամերիկյան անվտանգային շահերից ելնելով, հա։ Ինչ մտավախությունելի ունի իրանական կողմը այս հարցով։ Տեսեք, քանի որ Միացյալ Նահանգները իրեն համարում է աշխարհի վերակացում։ Ամերիկան ասում է, ես պետք է որոշեմ աշխարհի բոլոր անկյուններում ինչ անցնում դառնում է, պետք է դա լինի իմ ցանկությամբ։ Եվ Իրանի նման ուժերը արդեն տարիներ է որ չեն ենթարկվում Ամերիկայի այդ կամքին։ Եվ քանի որ հիմա Իրանի տարբեր հարևան երկրներում ամերիկացիները կենտրոններ ունեն, բազաներ ունեն, օրինակի համար Բահրեյնում, օրինակի համար Իրաքում, օրինակի համար Թուրքիայում, Ադրբեջանում Իսրայել ներկայություն ունի, դրա համար է որ իրանցիները շատ զգայուն են եւ մտածում են հիմա որ այս թրիփը կա, նշանակում է ամերիկան արդեն ուզում է Հայաստան էլ գա, այսինքն Իրանին ավելի շատ շրջափակեն։ Իրենք դրանից են մտահոգ, որ անընդհատ ասում են, որ մենք չենք ուզում, որ այդ թրիփը հաջողի։
Դե, բայց այնուամենայնիվ մեծ խորապատկերում իրավիճակը գլոբալ իմաստով փոխվել է 2020 թվականի իրադարձություններից հետո, հա, եւ այդ իրադարձությունների ժամանակ Իրանը գուցե նաեւ հնարավորություն է ունեցել գործելու, կանխատեսելու այն ամեն ինչ կարող է տեղի ունենալ, բայց Իրանը բավականին լոյալ էր վերաբերվում այդ փոփոխություններին եւ ողջունում էր տեղի ունեցողը։ Հիմա ինչից է բողոքում, չեմ հասկանում։ Հիմա էլ դուք շատ լավ հիշում եք, որ Իրանի պաշտոնական դեմքերը արտաքին գործերի նախարարություն, նախագահ, նրանք այլ բան են ասել թրիփի մասին, իսկ երկրի առաջնորդ պարոն Խամենեի շրջապատի մարդիկ այլ բան են ասում եւ մենք էլ հիմնվում ենք պաշտոնական տեսակետների վրա։ Գումարած դրան մենք լսել ենք նաեւ որոշ իրանցի գործարարների, որոշ իրանցի փորձագետների, որոնք ողջունել են թրիփը, նրանք մտածել են, որ թրիփը նաև օգտակար է լինելու Իրանի տնտեսության համար։ Այնպես որ այդ հարցով դուք ճիշտ եք, այնտեղ նաև խնդիրներ կան։ Շատ լավ։ Ինչ է կատարվում Իրանում, արդյոք Իսլամական Հանրապետությունը պատրաստվում է նահանգներ Իսրայել, այսպես ասենք, հարձակման կամ ռազմական բախման։ Հիմա տեսեք, երբ որ մենք վերադառնանք 2025 թվականի հունիսյան այդ 12-օրյա պատերազմին, Իսրայելը անդադ ասում է, ես դեռ իմ նպատակներին չեմ հասել։ Թեկուզ Միացյալ Նահանգները այդպես ուժեղ կերպով Իսրայելին պաշտպանեց եւ Իրանի միջուկային կենտրոնները մեծ մասը ռմբակոծեց, բայց արևմուտքը Իսրայելը դերեն կարծիքին են, որ Իրանը այն 40 քանի կիլո հարստացած ուրանը դեռ ունի, որը 60%-ից ավել հարստացած է եւ պատրաստ է միջուկային ռումբ սարքելու համար։ Դրա համար իրենք շատ մտահոգ են։ Բայց հիմա այս հարցով, որ Միացյալ Նահանգները ամեն օր Թրամփ ասում է ժողովուրդ պատրաստ եղեք, ես արդեն մոտենում եմ ձեզ կօգնեմ, գալիս են եւ այլն, ինչի վրա է հենվում։ Միավորված ազգերի կազմակերպության ուրեմն բանաձևը կա 2005 թվականի, հայտնի է որպես responsibility to protect։ Պաշտպանելու պատասխանատվություն։ Այո, ինքը հենվում է դրա վրա, որ եթե որևէ երկրում ուրեմն մարդկային կոտորած է լինում, ուրիշ երկիր կարող է օգնի միջամտի, բայց այդտեղ կա նաև անվտանգության խորհրդի դրական հավանությունը։ Այսինքն հիմա փորձագետներ ասում են, որ Միացյալ Նահանգները նախ պետք է անվտանգության խորհրդի հավանությունը ստանա, եթե ինքը այդ կարծիքին է, որ Իրանի Իսլամական Հանրապետության իրավապահ մարմինները անմեղ քաղաքացի, անմեղ ցուցարար են սպանում։ Եվ ես գնում եմ փրկեմ նրանց։ Եթե նա ուզում է այդ գործ անի, նախ պետք է անվտանգության խորհրդի հավանությունն ունենա այդ մեկ։ Երկրորդը, Ամերիկանը անընդհատ մտահոգ է Իրանի հակազդեցության, որտեղ Իրանը ունի շատ ուժեղ հրթիռներ, որից մտահոգ է թե Իսրայելը, թե Միացյալ Նահանգները եւ ամբողջ Իրանի շուրջ, ինչպես ասացի, Ամերիկան ունի բազաներ։ Հենց մի քիչ առաջ ես կարդացի, որ Ամերիկան հրահանգել է իր ուրեմն Կաթար երկրում ունեցած բազայի զինվորականներին, որ նրանց որ ծառայություն այդքան անհրաժեշտ չի, ժամանակավոր կերպով լքեն այդ բազաները։ Reuters-ը հայտնում է, որ Թեհրանը զգուշացրել է տարածաշրջանային երկրներին, Արաբական Միացյալ Էմիրություններից մինչև Թուրքիա, որտեղ կան ամերիկյան բազաներ, դրանք լինելու են ամերիկյան հարձակման դեպքում թիրախներ։ Այո, որտեղ Պարսկաստանը անպայման կհակազդի։ Ձեր կարծիքով ի վերջո տեղի ունենալու այդպիսի բախում։ Հիմա նախատեսությունը այդ է, որ Միացյալ Նահանգները կարող է, ասենք, գեներալ Սոլեյմանի օրինակով, դուք եթե հիշեք, Սոլեյմանին սպանեցին Իրաքի Բաղդադի օդանավակայանում։ Կարող է 2-3 հատ բարձրաստիճան իրավապահ մարմնի ներկայացուցիչներ, գեներալներ, որոնք ուղղակի այս ցույցերի հալածելու կազմակերպիչներն են, կարող է նրանց դեմ քայլ կատարի, մեկ էլ նրանց բազանների, այսինքն կարգապահական ուժերը, ոստիկանական ուժերի բազանները որտեղ են, կարող է նրանց դեմ քայլ կատարի, որպեսզի ցուցարարները իրենց ավելի ազատ զգան։ Եվ Իրանի դեսպանը ասում է, որ 4 օր է ոչ ցույց կա, ոչ մի բան չկա։
կա, թեև այնտեղ ինտերնետի խնդիր կա։ Այո, որտեղ դե Իրանի Իսլամական Հանրապետությունը ինտերնետը անջատելով հաջողեց, որ ամբողջ այդ ցույցերը նախ շատ խիստ կերպով կարողացավ հալածի եւ հիմա ցույցերը շատ ավելի քիչ են։ Հետո դուք գիտեք, որ ի վերջո ոնց են իրար տեղյակ պահում, որ ենթադրենք այսօր երեկոյան ժամ 8-ին հավաքվում ենք Բաղրամյան պողոտա։ Ոնց պետք է իրար տեղյակ պահեն, պետք է WhatsApp-ը լի, Telegram-ը լի, ինտերնետը լի, մի բան պետք է լինի, որ ցուցարարները կարողանան իրար տեղյակ պահեն։ Եթե ինտերնետ չի լինում, այդ կապն էլ շատ դժվար է լինում եւ նաեւ այդ խստությամբ կարողացել են այո ցույցերի դեմը առնել։ Շնորհակալ։ Զրուցակիցս Իրանագետ Տիգրան Դավուդյանն էր։ Այսքանն էինք նախատեսել այս ժամի համար, ես Ժիրայր Ոսկանյանն եմ, մնացեք առաջինի հետ։